երբ որ մեղավոր է, հավատքով արդարանում է։ Աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է։ Իրական չափանիշը սա է, ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից, նրանք աղանդ են։ Թե մեղավորի, թե արդարի համար ճանապարհը ավետարանում է։ Որպես Տիրոջ հետևողներ խաչ ունենք կրելու, ամեն օրվա խաչ։ Եվ եթե Հիսուսը մեղանչացն էր, Սուրբ Աստված նրան հարություն չէր տա։ Օրհնյալ լինի Տերը, փառք մեր Աստծուն։ Թող Աստված օրհնի մեզ, մեր միտքը բացի, մեր սիրտը բացի, պատրաստ իր խոսքի համար։ Ես ուզում եմ խոսեմ նոր ուխտի մասին։ Մենք գիտենք, որ Աստված Տեր Հիսուս Քրիստոսով մարդկության հետ նոր ուխտ կնքեց, հաստատեց։ Եվ այդ ուխտը, ասենց ասած, գործում է եւ առաջարկվում է մինչեւ այսօր։ Եվ եթե այսօր մենք ուզում ենք Աստծուն մոտենալ եւ մեր արարչի հետ հաղորդակցություն, հարաբերակցություն ստեղծենք, ապա Աստված ուղղակի, ասենց ասած, հաուչեյով չի, որ ասում է, այո, լավ, այ ուխտ է կնքում։ Ուխտ մենք հասկանում ենք պայման, պայմանագիր, երկկողմանի։ Եվ որ ուշադրություն ենք դարձնում ընդհանրապես Աստված, այո, այդ բնույթը ունի մարդկանց հետ շատ Սուրբ Գրքից կարդում ենք, որ շատ մարդկանց հետ, անգամ ազգի հետ մի ամբողջ եւ բոլոր մարդկության հետ ուխտ է կնքում։ Օրինակ Աստված Նոյի հետ ուխտ արեց, հիշում եք, երբ որ ջրհեղեղը վերջացավ, ուխտով, ուխտի նշանով հաստատեց, որ երկիրն ու երկիրը այլևս ջրհեղեղով չի կործանելու։ Աբրահամի հետ ուխտ արեց, խոստումներ տվեց Աբրահամին այդ ուխտով, այնուհետև գալիս է տեսնում ենք մի ամբողջ ժողովրդի Աբրահամի սերունդին, այսինքն հրյաների հետ ուխտ կապվեց, որը Սուրբ Գիրքը ներկայացնում է որպես, մենք գիտենք, որպես հին ուխտ։ Եվ եկավ ժամանակ, երբ որ իր որդուն Հիսուս Քրիստոսին ուղարկեց աշխարհ, եւ Քրիստոսին ուղարկեց, այսինքն Աստծո եռամիասության մեկ անձը Աստծուց ցենց ասած եկավ աշխարհ, Աստված մարմնացավ եւ իր նպատակը սա էր, այո, որպեսզի մարդկության հետ ուխտ հաստատի։ Մի նոր ուխտ, մի կատարյալ, ավելի ինչպես Սուրբ Գիրքն ասում, առավել եւ ազնիվ ուխտ։ Եվ կուզեմ ուղղակի հենց տեսնենք ինչու սա Աստված կատարեց, ինչն էր պատճառը, որ դրա կարիքն առաջացավ, եւ նաեւ տեսնենք մեր, այսպես ասած, առավելությունը, որ մենք նոր ուխտի ժողովուրդ ենք։ Եբրայեցիս 8-րդ գլուխ 7-րդ խոսքը, համարները հիմնականում Եբրայեցիս թղթից կլինի, այսպես է գրված. որովհետև եթե առաջինը առանց պակասության լինել, այլ երկրորդի համար տեղ չէր որոնվի։ Իրոք այդպես է, եթե այն առաջի ուխտը, որ Աստված հրյաների հետ արել էր, եթե դա պակասություններ չունենար, այլ նոր բան չէր որոնվի, այսինքն չէր մտածվի մի նորը, լավագույնը անել, ստեղծել, կապել։ Նախ Սուրբ Գիրքը ներկայացնում է հենց որ սա, այդ ուխտի մեջ կարևոր դերեր կատարում քահանայապետը։ Մենք գիտենք, որ երբ որ օրինակ հին ուխտը կատարվեց, այսպես եղավ։ Կարդացվեց ամբողջ ժողովրդի ականջին, ասենց ասած, բոլորին լսելի դարձվեց Աստծո ուխտի պայմանները, այսինքն այն պայմանները, որով մարդիկ Աստծո հետ ուխտի մեջ են մտնում, որ մարդը հասկանա եւ ինքը հոժարակամ ընտրի, հոժարվի, որ այդ պայմաններին համաձայնվի եւ մտնի Աստծո հետ ուխտի մեջ։ Այնուհետև զոհ կանգնեցվել էր, մինչ այդ արդեն կանգնեցվել էր խորան, որտեղ պիտի լիներ Աստծո պաշտամունքը։ Հաստատվել էր քահանայապետ, որը պիտի Աստծո քահանապետ որպես պիտի կանգներ, այսպես ասեմ, Աստծո եւ մարդու միջև եւ որոշակի ուխտի համապատասխան գործեր պիտի աներ, որ Աստծուց դրված էր։ Եվ երբ որ խոսվեց, կարդացվեց այդ խոսքերը, բոլորը ներկայացվեց, մարդիկ իմացան Աստծո պահանջը, մարդիկ իմացան նաեւ Աստծո խոստումները, որտեղ դրա մեջ միայն պահանջ չի մարդկանցից, այլև Աստված էլ իր կողմն է ներկայացնում, թե
ինչպես պիտի վարվի իր հետ ուխտի մեջ մտած ժողովրդի հետ, ինչ խոստումներ ունի, ինչ օրհնություններ, ինչ բարիքներ, ինչ պաշտպանություն, այդ ամենը խոսվեց։ Եվ զոհարվեց եւ այդ զոհի այրնով, ասենք, սրսկվեց, այսպես ասած, ցանվեց ժողովրդի վրա եւ հաստատվեց ուխտը։ Եվ այս Սուրբ Գիրքը հետաքրքիր է ասում, օրինակ, քահանայապետի հետ կապված։ Կարդում ենք Եբրայեցիս 5-րդ գլուխ 1-ից 3 խոսքերը, խոսում է այն մասին, որ ուխտը կար, Աստծուց էր, բայց ասում է նրա մեջ հենց պակասությունը կարում է սանում, որ քահանայապետը, որը դրված էր հատուկ, ոնց որ ասած, ծառայության համար, հենց ինքը իրանով տկարությունների մեջ էր։ Կարդամ, որովհետև ամեն քահանայապետ մարդկանցից առնված մարդկանց համար է դրվում աստվածակույս բաներում, որ ընծաներ եւ զոհեր մատուցան է մեղքերի համար, որ նա կարող է կարեկից լինել տգետներին եւ մոլորվածներին, որ ինքն էլ տկարությունով պատված է, եւ այն պատճառով պետք է ինչպես ժողովրդի համար, նույնպես էլ իր անձի համար պատարակ մատուցել մեղքերի համար։ Ուրեմն տեսնում ենք, այո, մարդ էր քահանապետը Աստծուց ընտրած, ընդ որում հատուկ, ոնց որ ասած, մի ցեղ, սերունդ, այսպես ասեմ, տոհմ, դա Ահարոնի տոհմներ, եւ առաջի քահանապետը, եթե հիշում եք, հին ուխտի Ահարոնն էր։ Նրանք սերունդ է սերունդ, ասենց ասած, նրա սերունդից եկած, միայն նրա սերունդից եղած մարդիկ պիտի քահանապետ լինեին։ Եվ ինչ էր իրանց գործը, ասում են, նրանք պիտի կարեկից լինեին, ընծաներ զոհեր նախմատուցեին մեղքի համար։ Իրենք պետք է մարդկանց այսպես օգնեին այդ հարցում, որ մարդիկ մոտենային Աստծուն իրենց մեղքերի թողության համար։ Նրանք պիտի բերվեն նրանց մոտ զոհը, նրանք պիտի զոհը պատարակ անեին եւ այդ զոհը պատարակով պիտի ներում լիներ։ Եվ նրանք պիտի օգնեին մարդկանց այս հարցերում։ Մարդ, որ տկար է, մարդ, որ մեղքի մեջ է, մարդ, որ չի կարողանում գուցե հաղթահարի մեղքը, ընկնում է, փորձում է, աշխատում է, նորից ասենք մեղանչում է։ Իրանք այն անձիկ էին, որոնցից պիտի Աստծո գիտություն դուրս գար, որոնք պիտի մարդկանց ցույց ճանաչեցնեին Աստծուն, Աստծո գիտություն տային եւ օգնեին, որպեսզի նրանք ազատվեին դրանից։ Բայց ինչ է ասում, ասում է իրենք օգնողներ էին, բայց հենց իրենք շատ տկարություններով ասում է պատված էին։ Այսինքն շատ բաներում հենց իրենք էին տկարանում, իրենք էին մեղանչում, պարտվում էին մեղքից։ Այն հարցերում, որ պիտի օգնեն ուրիշներին, իրենք նույնպես այդ հարցերում հաճախակի պարտվում էին, որովհետև մարդ էին։ Ճիշտ է, Աստծուց, ասենց ասած, առնված նրանք դրված են, բայց իրենց մարդկային տկարությունը իրանց վրա էր։ Ճիշտ է, նրանք Աստծո շնորհք ու զորությունն էին շատ բաներում, բայց էլի իրենց մարդկային տկարությունը իրենց գործը անում էր։ Բացի դրանից իրանք պիտի ճանաչեցնեին, խորհուրդ տային, խրատեին, առաջնորդեին այդ ժողովրդին եւ ոնց որ ասած Աստծո շնորհքով, բայց բնական է մարդ լելով հանդերձ նրանք շատ բաների մեջ հաստատ հենց ճանաչողության մեջ իրանք կարիք ունեին, չէ, գիտության մեջ, հասկացողության մեջ իրանք կարիք ունեին, իմանային, հասկանային։ Եբրայեցիս այս թուղթը սկսում է այսպես է Սուրբ Գիրքը ասում Աստված կերպ տարբեր մասերով իր սուրբ մարդկանցով մարգարեներով խոսեց մեզ հետ, բայց այն ամբողջը լրիվը ընդհանուրը որ ոնց որ ասած Աստծուն ճանաչելու գիտությունը որ պետք էր տրվեր մեզի կատարյալ ամբողջական ասում է իր որդու Հիսուս Քրիստոսով տրվեց։ Այսինքն որքան էլ ճանաչեին Քրիստոսի նման չէին ճանաչի։ Որքան էլ իմանային Աստծուն եւ սովորեցնեին ժողովրդին Աստծո ճանապարհը Քրիստոսի նման չէին կարող սովորեցնել։ Մեկին, որը ինչպես Սուրբ Գիրքն ասում, հենց բուն Աստծո ծոցից էր դուրս եկել։ Նրանից էր անջատվել եկել աշխարհ։ Մեկը, որ երկնքից էր եկել եւ երկնային բաները ինքը տեսել էր, ապրել էր, ինքը դրա մեջ էր եւ կարող էր մեզ այնտեղ եղած բաներից սովորեցնել։ Բայց քահանապետը երկրի վրա ծնված, երկրի վրա մեծացած, գիտեր այնքան, ինչքան որ Աստված հասկացրել էր, բացել էր, հայտնի էր արել իր խոսքով, բնական է սա մեծ առավելություն է ում համար, այն ուխտի մարդկանց համար, ովքեր Քրիստոսին ունեն իրենց համար քահանայապետ։ Հին ուխտի քահանապետը ասեցինք, Ահարոնի ցեղից էր ընտրվում։ Նոր ուխտի քահանապետը Սուրբ Գիրքը ասում է, իր որդին է Հիսուս Քրիստոսը։ Նա է այդ գործը ստանձնողը, այդ գործի պատասխանատուն, այսինքն մոտեցնել մարդկանց Աստծուն։
մարդկանց օգնել իրենց մեղքերի տկարությունների մեջ, որ բարձրանան, զորանան, հաղթեն եւ Սուրբ Գիրքը եւ ճանաչեն Աստծուն, որ նրանք օրինակ անգիտության կամ չճանաչելու պատճառով չսայթակեն, սխալ ճանապարհների մեջ չգնան, չմոլորվեն եւ Քրիստոսը կատարյալ ճանաչողություն տվողն է, Քրիստոսը կատարյալ գիտության տերն է, նոր ուխտի քահանապետը կատարյալ գործանողն է այս կողմից, եթե հին ուխտում տկար էր մարդը, նոր ուխտի քահանապետը կատարյալ անձ է այս հարցում եւ իհարկե սա մեծ առավելություն է, որ կարող ես վստահել քո քահանապետին, առանց կասկածելու, մեկը, որ քո Աստծո միջև կանգնել է եւ այդ գործն է անում, որպեսզի Աստծուն մոտենաս եւ Աստծուն հաճելի լինես, գիտես, որ նա ունի այդ կարողությունը, ունի այդ զորությունը եւ վստահ ես նրա վրա եւ կարող ես դիմել եւ օգնություն ստանալ։ Հենց Եբրայեցիս կուզեմ կարդամ 4-րդ գլուխ 16-րդ խոսքը, արդ որովհետև մեծ քահանապետ ունենք երկինքներով անցած, Աստծո որդի Հիսուսին, պինդ բռնենք դավանությունը, որովհետև ոչ թե այնպիսի քահանապետ ունենք, որ չկարողանա մեր տկարությունների հետ կարեկից լինել, այլ մի այնպիսին, որ ամեն բանով փորձված մեր նմանությամբ, բայց առանց մեղքի։ Ուրեմն համարձակությունով մոտենանք շնորհած աթոռին, որ ողորմություն ընդունենք եւ շնորհ գտնենք պատշաճ ժամանակին օգնելու։ Ումս տեսենք ինչ ասում։ Ասում են նա ինքը անձամբ հենց աշխարհի մեջ ապրելով փորձվեց բոլոր հարցերում, այն բոլոր հարցերում, որ մարդը փորձվում է իր կյանքում եւ որոնց պատճառով հնարավոր է տկարանալ։ Մենք գիտենք Քրիստոսի, ասենք, փորձություններ քաշեց թե մարդկանց կողմից, որ տարբեր տեսակ sense ասած գայթակղություններ են ստեղծում, հակարդներ ու որոգայթներ են լարում, որ մեղանչել տան, տկարացնեն, բայց չկարողացան։ Սատանան էր հաճախակի այո փորձությունների մեջ դնում Տիրոջը, բայց պարտվում էր։ Հենց տեղ կա Տեր Հիսուս Քրիստոս ասեց հոգին օժար է մարմինը տկար, այսինքն մարդում իր մեջ եղած մարդկային բնությունն էր, որ առաջարկում էր օրինակի համար, օրինակ, խաչից հեռանա, չգնա խաչվելուն։ Բայց ինքը հաղթում էր, բայց միայն դա չէ իհարկե։ Այն ինչ որ մարդը փորձում է իր ներքին բնությունից, որ հակում ունի, իրան մղում է դեպի մեղքը, Քրիստոսի մարդկային բնությունն էլ այդպիսին լինելով կարեր առաջայր, բայց Քրիստոսը մշտապես սանձում, սաստում ու հաղթում էր այդ բնությանը եւ վարվում էր սուրբ աստվածային բնությունով։ Այսինքն նա փորձվեց, ամեն փորձությունների միջով անցավ։ Եթե այսօր մարդը մի նեղության, դժվարության մեջ է, գուցե մտածի, արդյոք ինձ կհասկանա իմ Աստվածը, իմ Տերը։ Ինքը Աստված երկնքում, երկրի վրա ասես բաներով, ոնց որ ասած ես եմ անցնում, բայց Աստված մարդացավ եւ եղավ մեր նման մեկը եւ մտավ այդ ամեն իրավիճակների մեջ, ինչ որ դու ես ապրում, ինչ որ դու ես գում ինքը զգացել է, բայց չի մեղանչել ինքը, հաղթել է, սուրբ ու անբիծ է մնացել։ Իսկն ինքը գիտի ինչպես այդ իրավիճակների մեջ վարվի։ Ինքը կարա մեզ անգետներից, տկարներից, ինչպես տեղ գրված է, մոլորվածնեց, որ չենք հասկանում ինչպես ինչ, որ ճիշտ է եւ այլը, ինքը գիտի ինչպես օգնի, ինքը զորություն ունի օգնելու մեզ։ Եվ ինքը մեր քահանայապետն է։ Այսինքն եթե մենք պիտի Աստծուն, ինչպես ասեցինք, մոտենանք եւ հաճելի լինենք, նա է մեզ համար այդ գործը իրականացնողը եւ նա կատարյալ Աստվածն է։ Նման խոսքի ասում 7-րդ գլուխ Եբրայեցիս 26-ից 28-րդ խոսքը, որ կուզեմ նորից կարդամ ձեզ համար, հետեւյալն է ասում. որովհետև այնպիսի քահանապետ է վայելում մեզ, սուրբ, անմեղ, անարատ, մեղավորներից ջոկված եւ երկինքներից վեր բարձրացած, որին ամեն օր պետք չէ, ինչպես ուրիշ քահանապետներին, որ առաջ իր մեղքերի համար պատարակ մատուցե եւ հետո ժողովրդի մեղքերի համար, որովհետեւ սա մեկ անգամ կատարեց իր անձը պատարակ մատուցելով, որովհետեւ օրենքը մարդիկ է կանգնեցնում քահանապետներ, որ տկարություն ունեին, բայց երթման խոսքը, որ օրենքով է, օրենքից հետո է որդուն, որ հավիտյան կատարյալ է։ Նորից նույն բանը, որ քահանան ոչ միայն զոհեր անում ժողովրդի համար, նաեւ իր մեղքերի համար, բայց Քրիստոսը այդպես չէր։ Քրիստոսը զոհ եղավ
եւ իր զոհը միայն ժողովրդի համար էր։ Նա կարիք չուներ իր համար որևէ բան անելու այդ հարցում։ Նաեւ այստեղից տեսնում ենք, որ այդ ասենց ասած քահանապետի իրոք հին ուխտում յաս քահանապետի տկարությունը կանում է հենց սրանով, որ սրանք գրված է, որ մարդկանցից դրվեցան, ճիշտ է, Աստծո դրած օրենքով, Աստծո դրած կարգով, բայց այսպես էր, քահանապետը եթե մեռնում էր, նորը պիտի դրվեր։ Եվ այս նորը ուղղակի ընտրվում էր այդ սերունդից։ Որոշակի չափանիշ պիտի լիներ, որ օրինակ մարմնի կողմանից անարատ լիներ, կախ չլներ, կույս չլներ, այսպիսի բան չլներ, բայց մարդկային այդպիսի ասենց ասած ընտրությունով էր, բայց Աստծո համար, Քրիստոսի համար ինչ է ասում, նոր կարդացինք, ասում է, որ նա երթումով հաստատվեց։ Այսինքն Աստված ինքը անձամբ երթվեց նրա համար, նրա քահանապետ լինելու համար։ Սա էլ մեծ առավելություն է։ Ոչ թե ինչ-որ բանով, այլ Աստծո երթումով։ Եվ Սուրբ Գիրքը տարբեր տեղերում ասում է, օրինակ հենց Եբրայեցիս 5-րդ գլուխ, ասենք 5-ից 6-րդ խոսքերը ներկայացնում է այդ բանը, ինչպես դա կատարվեց, ինչ արեց Աստված, ասում է այսպես էլ Քրիստոսը ոչ թե ինքը իր անձը փառավորեց որ քահանապետ լինի, այլ նա որ ասեց նրան, թե իմ որդին ես դու եւ այսօր քեզ ծնեցի, ինչպես էլ մի ուրիշ տեղ ասում է, դու քահանա ես հավիտենական Մելքիսեդեկի կարգի պես։ Ուրեմն նա երթումով դրվեց քահանա Քրիստոսը, ընդ որում նա հավիտենական քահանապետ է։ Ինչքան էլ լավը լիներ հին ուխտի քահանապետը, կարողանար օգներ իր գործը Աստծո առաջին ուղղությամբ աներ, մեկը մահով արգելվում էր նրա գործը, որտեղ գալիս էր ժամանակ մեռնում եւ գնում էր։ Թեկուզ ասեն, վայ ինչ լավն էր, ափսոս, բայց էլ չէր կարող այդ մարդը մարդկանց օգներ։ Բայց Աստված բարձրացրեց իր որդուն, երթումով հաստատեց, Աստծո երթումը անսասան է, անխախտ է եւ Աստծո երթումը իմացած եղեք կատարյալ բաների վրա է, թերի անկատար պակասությունների վրա չի։ Եվ հաստատեց դու ես քահանայապետ ու հավիտենական քահանայապետ։ Այսինքն մենք չենք երբեք կորցնի մեր քահանապետին։ Նա կատարյալ է, նա մաքուր է, նա սուրբ է, նա կարող է մեզ օգնել, երբ էլ մոտենանք ինչ հարցում։ Նաև մեկ ուրիշ, ասենց ասած, համեմատություն կուզեմ անեմ, Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ այո, այս առաջի ուխտը, այսինքն հին ուխտը, որ այդպես ենք անվանում, ուներ իր պաշտամունքի խորանը, այսինքն խորան դա հետագայում նաև դառավ տաճար, ինչու էր առաջի անգամ ոնց որ կառուցվածը կոչվում խորան, որովհետև դա վրան էր կարելի ասել, Աստծո ասած ձևով կառուցված, հենց հավաքովի ու քանդվովի ու հավաքովի, այսպես։ Եվ հատուկ ցեղ էլ կար, ղևտացիների ցեղը, որ ընտրված էին, որ այդ գործը կատարեին։ Հիշում եք, Իսրայելը դուրս էր եկել Եգիպտոսից, եւ նա տեղից տեղ էր տեղափոխվում։ Ամեն տեղ տեղափոխվելուց հետո վրան այդ խորանը բաներ անում, դրվում էր նորից եւ կատարվում էր այդ պաշտամունքի զոհերը, զոհաբերությունները, ամեն բաները։ Հետագայում Սողոմոնը դա դարձրեց կոնկրետ վայրում կառուցված Երուսաղեմում կառուցված տաճար, շատ մեծ փառավոր մի բան կառուցեց։ Եվ քահանապետները, ասենք, այդ պաշտամունքը, երկրպագությունը, որ կատարում են, այդ խորանում էին անում։ Կար սրբության սրակ, սրբության սրբություն, որտեղ քահանապետը մտնում էր տարին մեկ անգամ, անել այրունով զոհի։ Ինչ է ասում, բայց նոր ուխտի խորանի մասին։ Կուզեմ կարդամ 8-րդ գլխից Եբրայեցիս թղթի, ասում է, եւ ասածներից բովանդակությունը առաջի խոսքից կարդամ, մինչև առաջի երկրորդ խոսքը եւ 5-րդ խոսքը։ Եվ ասածներից բովանդակությունը սա է. մենք այնպիսի քահանայապետ ունենք, որ մեծափառության աթոռի աչքողը նստեց երկնքումը, պաշտոնյա սրբությունների եւ ճշմարիտ խորանին, որ Տերը կանգնեցրեց եւ ոչ թե մարդը։ Նախ տեսնում ենք Քրիստոս ասում է ինքն էլ ոնց որ ուներ են խորանը, որտեղ պիտի իր քահանայությունը, քահանապետությունը աներ, բայց այդ խորանը երկրի վրա չէր, մարդու ձեռով կառուցված չէր, ասում ինքը երկինքներով անցավ եւ մտա բուն երկինք, որտեղ Աստծո ձեռով, ոչ թե մարդու ձեռով, անձեռակորս մի խորան էր պատրաստված։
Բուն Աստծո ներկայության մեջ է ինքը, Աստծո աչում նստած անմիջապես։ 5-րդ խոսքում էլ ասում է, որոնք երկրավոր բանի օրինակով են, այսինքն այդ խորանի կառուցված, ինչ որ կառուցվեց երկրավոր, ասենք երկրավոր բաները այն երկնայինի օրինակն են, որոնք երկնավոր բաների օրինակովը եւ շուքովն էին ծառայում, ինչպես հրաման եղավ Մովսեսին, որ խորան շինելու էր։ Մտիկ դուր ասում էր, որ ամեն բան անես այն օրինակի պես, որ ցույց տրվեցավ քեզ սարումը։ Այսինքն երբ որ Մովսեսին հրաման տրվեց այդ պաշտամունքի խորանը կառուցել, որ շատ կարևոր էր։ Աստերը ցույց տվեց մի բան, ասես դրա նման կանես։ Ասում դա երկնային խորանն է։ Եվ Քրիստոս հենց այդ խորանում ոնց որ ասած մտավ իր արյունով գրված է եւ ներկայացրեց մեզ Աստծուն եւ ճանապարհ ստեղծեց մեզ համար, որպեսզի մենք փրկություն ունենանք։ Նաեւ տեսնում ենք քահանապետները զոհեր էին մատուցում։ Նրանց մատուցած զոհերը իհարկե Աստծո պատվերով էր, դա գառներ էր, նոխազներ էր, երիժներ էր, արչարներ էր, այսպես տարբեր տեսակ զոհեր։ Եվ պատարակներ էր սրանք, մեղքի համար եւ այլը։ Այս ասենք մարդիկ որ մեղանչում են օրինակի համար բերում են չէ բանի առաջ քահանան անում էր կամ քահանան ինքը օրեկան պիտի մշտնջենական զոհ մատուցեր սրանց ամբողջ նպատակը էր այո որպեսի մեղք վերառնվի մեղքի հարց լուծվի ներում շնորհվի մարդուն բայց ինչ է ասում Սուրբ Գիրքը որ այդ երիժների ինչպես ասացինք այդ զոհերի արյունները չէին կարող մեղք վերառնել նրանք ոնց որ ասած մի հատ ծածկոցի նման դեր էին կատարում մինչև ինչպես գրված է ուղղության ժամանակը մինչև որ ճշմարիտ մեղք վերառնողը կգա տեսնում ենք զոհ անում էին նորից կարիքեր ելնում զոհաներ որովհետև մարդը չէր փոխվում իր ներսով չէր փոխվում մարդը էլի մեղանչել էլի մեղ գործել էլի իր տկարությունների մեջ եւ հենց էսի նաեւ հենց այդ պակասությունն էր որ պատճառ դառավ, որ կարիք առաջացրեց, որպեսզի մի նոր զոհ պատրաստվի, մի զոհ, որ կարողանա մեղք վերառնել, այսինքն արմատից կտրվի մեղքը։ Կատարելապես նրա զորությունը փչանա, որ կարող է այդ զոհով մարդու էությունը փոխվի, սիրտը փոխվի, բնությունը փոխվի, մարդը արդար լինի, մարդու խշմտանքը մաքրվի։ Եվ այդ զոհը նոր ուխտում գրված է, որ Հիսուս Քրիստոսը ինքը իր անձը անարատ զոհ մատուցեց։ Քրիստոսի անձը, որ խաչի վրա Քրիստոս մեռավ եւ հարություն առավ, դա եղավ այն զոհը, որով գալիս է այդ կատարելությունը, այդ զոհ ընդունողների կյանքում։ Քրիստոսը կոչվեց Աստծո գառ, հիշում եք, ասեց, օրինակ Հովհաննես Մկրտչը վկայեց ու ասեց Քրիստոսի մասին. Ահա Աստծո գառը, որ վերցնելու է աշխարհի մեղքը, նա վերցնելու է աշխարհի մեղքը, այսինքն մեղքը խափանվելու է, իր ուժը զորությունը կորցնելու է, եթե մեղքի վարձքը մահն է, մահը փչանալու է Քրիստոս զոհով, նրա արյունով։ Գալու է հավիտենական կյանք մարդու կյանքում, մարդը արդարանալու է առանց գործեր գործելու, հենց այդ զոհի շնորհիվ ուղղակի։ Կարդամ ավելի ճիշտ 9-րդ գլուխ 6-րդ խոսքից, որ ներկայացնում է հետևյալ ասում, այս բաներից այսպես պատրաստված լինելով քահանաները ամեն ժամանակ մտնում էին առաջի խորանը պաշտամունք կատարելու, բայց երկրորդի մեջ մտնում էր քահանապետը տարին մեկ անգամ, եւ ոչ առանց այրունի, եւ ժողովրդի սխալմունք, որ մատուցվում էր իրեն համար եւ ժողովրդի սխալմունքների համար, Սուրբ Հոգին նրանով ցույց է տալիս, որ դեռ սրբությունների ճանապարհը հայտնված չէր, քանի որ խորանը դեռ հաստատ կանգնած էր։ Ուրեմն տեսնում ենք սրբության սրբոց սրակար, ոնց որ ասած բուն Աստծո ներկայություն, դա թույլատրվում էր մեկ անգամ մտնել տարին, մեկ անգամ, զոհի այրունով։ Զոհ էր արվում քահանապետը իր համար եւ ժողովրդի համար եւ մտնում էր այդ ներկայությունը մեկ անգամ, ոչ ավելին։ Եվ ասում է Սուրբ Հոգին սրանով վկայություն է տալիս, որ այդ զոհերը, որ կատարում են, չեն կարող, ոնց որ ասած, սրբության ճանապարհ բացել։ Ասում հայտնում է, որ սրբության ճանապարհը հայտնված չէր, այսինքն դեռևս չէր կատարել մարդը, որ այն կարգի մաքրվի, անբիծ, անարած, սուրբ դառնա, որ իրավունք ու իշխանությունն Աստծո ներկայության մեջ մտնի ու լինեն, որ ժամանակը ասում են Աստծուն տեսա եւ չմեռա, չէ՞, ոնց Աստծո ներկայության մեջ ապրի ու Աստծո սրբությունից, լույսից հարված չառնի, այլ նրա նման լինի։ Այդ զոհերը չէին կարող այդպես անել։
Բայց Քրիստոսի համար գրված է, որ նա մեկն էր, որով բացվեց ճանապարհը սրբության սրբոց, բուն Աստծո ներկայություն մտնել, այսինքն մարդը առանց խշմտանքի, համարձակ այդ զոհը ընդունելով, այդ այրունով սրբվելով վստահ կարող է Աստծո հետ հաղորդակցվել առանց վախենալու, որ Աստծո սրբությունից կվնասվի։ Եվ Աստվածը նրան ընդունում է, չի ասում տարին մեկ անգամ, այլ ասում է ամեն պահ, ամեն րոպե, ամեն վայրկյան դու իմ առաջ կարող ես կանգնել, իմ ներկայությունը կարող ես մտնել ու վայելել։ 10-րդ գլուխ Եբրայեցիս 19-20 խոսքերը, որ ասում է. Արդ եղբայր, որովհետև համարձակություն ունենք սրբարանը մտնելու Հիսուսի այրունով, որը որ նորոգեց մեզ համար նոր եւ կենթանի ճանապարհ վարագույրի միջով, այսինքն իր մարմնով, եւ մեծ քահանապետ Աստծո տան վրա։ Եվ ասում է ինչպես մոտնանանք, ապա մոտնանանք նրան հավատքի լրությամբ, մեր սրտերը մաքրված չար խշմտանքից եւ մարմինները լվացված սուրբ ջրով, պինդ բռնենք հույսի դավանությունը անսայթակ, որ հավատարիմ է խոստացողը։ Ինչ խոսվեց սրա մասին, որ Քրիստոսի այրունով մենք կարողանում ենք մտնել բուն Աստծո ներկայությունը, սրբարան, այսպես ասած։ Որովհետև ասում է Տերը ճանապարհ պատրաստեց իր մարմնով, այսինքն իր խաչվելով, իր հարությունով վարագույրից ներս։ Գիտեք, այդ որ ասում ենք սրբության սրբոց էր, որ քահանան մեկ անգամ էր մտնում, դա ընդհանուրից առանձնացված էր մի հաստ վարագույրով։ Եվ ասում է Քրիստոսի գործը մեզ թույլ է տալիս այդ վարագույրից ներս անցնել։ Իսկն մտնել սրբության սրբոցը, Աստծո ներկայությունը։ Ինչու՞։ Որտեվ Տերը կատարյալ մաքուր է անում մեզ։ Կատարյալ սուրբ է արվում այդ զով։ Ընդ որում առավելությունը նաև էս է, եթե այն ժամանակ ամեն անգամ մարդը պիտի իր մեղքի համար զոհը պատարակը մատուցել, եթե այն ժամանակ պետք էր, եթե ասենք ասած ամբողջ ժողովրդի համար ամեն օր մշտնջենական զոհ արվեր, ամեն օր կրկնվում էր զոհը, հիմա այդպես չէր։ Մեկ անգամ Քրիստոս զոհվեց, պատարակվեց, Աստված մեզ համար զոհ արեց, մենք այն ժամանակ մարդն էր Աստծո առաջին, Աստված մեզ համար զոհ արեց, եւ այդ զոհով մենք ամեն ժամանակ կարող ենք մտնել։ Մեզ պետք չի անընդհատ շարունակաբար զոհեր անել։ Մեկ անգամ Տերը արեց մեզ համար եւ դա դառա մեզ համար մշտնջենական զոհ, ամեն ժամանակվա։ Իրոք Քրիստոսի կատարած գործը վեր առնում մարդու մեղքը եւ կուզեմ կարդամ ձեզ համար այն խոստումները, որ տրվեցավ օրինակ 8-րդ գլուխ 6-ից 13-րդ համարներում Եբրայեցիս։ Տեսեք ինչ է ասում։ Նոր ուխտի մասին։ Ասում է, որովհետև եթե առաջինը առանց պակասության լիներ, այսինքն առաջին ուխտը, հին ուխտը, այլ երկրորդի համար տեղ չէր որոնվի։ Այսինքն հասկացում եք ինչպես խոսվեց, երկրորդի կարիքը կար, եւ ո՞րն է դա։ Վասզի նրանց հանդիմանելով ասում է. Ահա օրեր կգան, ասում է Տերը, որ ես նոր ուխտ կկատարեմ Իսրայելի տան եւ Հուդայի տան հետ։ Ոչ թե այն ուխտի պես, որ նրանց հայրերի հետ արի այն օրերումը, որ նրանց ձեռքիցը բռնեցի Եգիպտացիների երկրիցը հանելու համար, որտեվ նրանք չմնացին իմ ուխտի մեջ, եւ ես էլ անփույթ եղա նրանց համար, որ ասում էր Տերը։ Որտեվ սա է այն ուխտը, որ կդնեմ Իսրայելի տան հետ այս օրերից հետո, ասում է Տերը։ Ես կտամ իմ օրենքները նրանց մտքի մեջ, եւ նրանց սրտերի վրա կգրեմ նրանք, եւ նրանց կլինեմ Աստված, եւ նրանք կլինեն իմ ժողովուրդ։ Եվ նրանց ամեն մեկը չի սովորեցնի ինկերին, եւ ոչ էլ ամեն մեկը իր եղբորը եւ ասի ճանաչիր Տիրոջը, որովհետեւ ամենքն էլ կճանաչեն ինձ, նրանց փոքրերից մինչեւ մեծը։ Որտեւ նրանց անօրությունները ներող կլինեմ, նրանց մեղքերը եւ նրանց անօրությունները այլևս չեմ հիշի։ Նորը ասելով այն առաջինը հնացրեց, եւ այն, որ հնանում է եւ ծերանում է, մոտ է ապականության, այսինքն հինը անցավ եւ նորը դրվեց։ Եվ ինչ է այստեղ ասում։ Կարելի ասել մի կարևոր բան էլ, խոստումը, հին ուխտի եւ նոր ուխտի խոստումը։ Դրանք իրենց մեջ տարբերություն ունեն։ Ինչպես հենց Սուրբ Գիրքը ասում է, բայց հիմա Հիսուսը ազնիվ պաշտամունքի ասա, որքան ինքը ավելի լավ ուխտի միջնորդ է եւ ավելի ազնիվ խոստումների վրա օրենսդրվեցավ, այսինքն սա առավել խոստումներ ուներ նոր ուխտը, քան հինը։ Խոստումները Աստված տվեց մարդուն այս նոր ուխտով։ Որ ասած պայմանագրի մեջ են կետերը, որ նայենք ինչ է Աստված խոստացել, երբ որ դու ուխտի մեջ ես մտնում իր հետ։ Ընդունում ես այդ ուխտը, որ առավել
մեծ են, ազնիվ են, ասենց ինչպես կարդացինք այդ խոսքով եմ ասում, խոստմունքներ ավելի մեծ։ Ինչ է ասում։ Ես հիմա ասում եմ, մի նոր ուխտ պիտի կնքեմ, ու այդ ուխտով ինչ եմ անելու։ Այն ժամանակ եթե օրենքը կարդացվում է ժողովրդի ականջի առաջին, բայց իրանք ներսով, էությունով, բնությունով այդ օրենքի հակառակ վիճակ ունեն ու չեն կարողանում անել, հիմա ասում եմ, ես իմ օրենքներս պիտի դնեմ ձեր մտքի մեջ ու ձեր սրտի մեջ։ Այսինքն ձեր սիրտը պիտի փոխեմ այդ ուխտով։ Ձեզ պիտի նոր մարդ դարձնեմ, նոր սրտի տեր, նոր բնության տեր, կարող, զորավոր, որ Աստծո բարի օրենքները, բարի պատվիրանները կարողանաք կատարեք։ Այս ուխտով Աստված չի ասում կատարիր, ասենց ասած, որպեսզի արդար լինես։ Աստված ուղակի Քրիստոսի հաշվին մարդուն արդարացնում է, անբիծ ու անարատ է անում։ Այսպես կարդացիք ասում է, ես ձեր Աստվածը կլինեմ, ամեն մեկիդ հետ հատ-հատ, ամեն մեկիդ հետ լինելով, ամեն մեկիդ հետ կաշխատեմ։ Ասում է, պարտադիր չի, որ մեկը մեկին ասի ճանաչիր Աստծուն, որովհետև նրանք Աստծուց արդեն ճանաչողություն կստան, Աստված նրանց Տերը, Աստված նրանց գիտություն տվողը, Աստված նրանց առաջնորդողը, եւ սրա ոնց որ ասած հեղինակը Քրիստոսն է։ Տեր Հիսուս ասեց. ես ճանաչեցրեցի եւ էլ ավելի կճանաչեցնեմ։ Տեր Հիսուս Քրիստոսը, որ խոսում է երկրի վրա, հենց խոսում է նոր ուխտի պայմաններից եւ նոր ուխտի խոստումներից։ Նոր ուխտով տրվեց օրինակ Սուրբ Հոգու մկրտությունը, որ չկար հին ուխտում։ Եվ շատ, ասենց ասած, բաներ, որ իրոք շատ մեծ են այն խոստումները, որ Աստված նոր ուխտով տալիս է, առավել մեծ ու ազնիվ, ինչպես այստեղ կարդացինք։ Սրա համար կարիք կար, որպեսզի գար այդ պահը եւ այդ նոր ուխտը կատարվեր։ Բացի դրանից հենց հետաքրքիր է խոսում այն ժառանգության մասին, որ Աստված նոր ուխտով որոշեց իր այդ ուխտի մեջ մտնողներին տալ։ Ես սրա համար նոր ուխտի միջնորդ է, որ երբ որ մահը եղավ, այն առաջի ուխտի ժամանակում գործված հանցանքների քավության համար խոստմունքն առնեն հավիտենական ժառանգության կանչվածները, որովհետև որտեղ որ կար կտակ կար, հարկավոր կտակարարի մահը մեջը մտնե, որովհետև կտակը մեռնելուց հետո է հաստատ, որ նա երբեք զորություն չունենա, քանի որ կտակարարը կենդանի է։ Ուրեմն ասում է, պատահական չի, որ այդ ոնց որ ասած զոհ եղավ, որպես այդ ուխտի հաստատման համար, ինչ է ասում, որտեղ Աստված որոշել է հավիտենական ժառանգություն տա կանչվածներին, այդ ուխտի մեջ կանչվածներին։ Իր ունեցածի ժառանգորդներ սարքի մարդկանց։ Ինչ ունի չունի Աստված որոշել է տա ուխտի մասնակիցներին։ Ես սրա համար ասում է, նա ոնց որ ասած կտակ էլ է կազմել, ինչ է ասում է, հայտնի է մարդկանց, չէ, մարդկանց մեջ էլ գիտենք, եթե մեկը կտակ է կազմել, բայց այդ կտակը ուժի մեջ չի մտնում, իր գործողությունը դեռ չի սկսում, քանի դեռ կտակ անողը կենդանի է։ Կտակ անողը մահացավ, արդեն սկսում է ուժի մեջ մտնել եւ գործել այդ կտակը, եւ ում որ մի բան է թողնված, նա արդեն իրավունք ունի դա ժառանգելու, տնօրինելու, որպես իր սեփականություն, որպես իրենը։ Ասում եմ նմանապես Աստված կարելի ասել ինքը զոհ եղավ, մենք գիտենք Քրիստոս Աստծո եռամերության մեկ անձը։ Մեռավ, որպեսզի նոր ուխտի կանչված մարդիկ Աստծո ժառանգություն ստանան։ Աստծո ունեցածը ստանան։ Այո, սա մեծ խոստումներ պարունակող ուխտ է։ Երանի նրան, ով այս ուխտի մեջ կմտնի։ Իհարկե գուցե մեկը նաև ասի, ինչպես մտնենք, ինչ անենք։ Եթե ասենց ասեմ, որ ինչ է նշանակում մտնել, պահել։ Իհարկե մենք տեսանք կենտրոնում առանցքում այս ուխտի Քրիստոսն է։ Ուխտի միջնորդն է կոչվեց, չէ՞։ Այսինքն նա է միջնորդում կանգնում մարդու Աստծո միջև, որ մենք մարդը այս բաների ժառանգորդ դառնա եւ այս ուխտի խոստումների տերը դառնա։ Մեզ պետք է հավատալ Տիրոջը։ Հավատալ Աստծո որդուն, որ եկավ մեզ համար եւ որ եղավ զոհ ու պատարակ մեզ համար, մեր մեղքերի համար հարություն առավ, ընդունել նրան, որ նրա կատարած գործով մենք ունեցանք մեղքերի թողություն, փրկություն։ Եվ հավատքով նաեւ որոշել, այո, հնազանդվենան, հավատալ։ Կարելի ասել, եթե ուզում ենք իմանանք ինչ է ուզում Աստված մեզ ուխտով, վերջապես իր կողմը տեսանք, ասես
սիրտդ կփոխեմ, կյանքդ կփոխեմ, քեզ հետ կլինեմ, մեղքերդ կթողնեմ, ժառանգություն կտամ, բայց մենք ինչ պիտի անենք։ Մեր էսա հավատացեք Հիսուս Քրիստոսին։ Հավատացեք, ընդունեք, հնազանդվեք։ Սա է մեր կողմը։ Եվ Տերը պիտի առատապես օրհնի այս ուխտի խոստումների համաձայն։ Եվ բնական է նորից հենց առավելություն այս նոր ուխտի կարում է սանում, որ մեզ համար բարեխոսողը Աստծո մոտ ընդունելի դարձնողը Աստծո երամայության մեկ անձն է, որդին Քրիստոսը։ Մեզ Աստված որոշել է շատ, ասենց ասած, լուրջ հիմքերի վրա դնի մեզ հետ իր հաղորդակցությունն ու հարաբերությունը։ Աստված կամենում է, որ նրա հետ ուխտի մեջ մտնենք։ Ընդ որում, ուշադրություն դարձեք, էլ չի լինի մի նորը, նորագույնը, ասենց ասեմ, հին, նոր, գուցե մարդը սպասի մի նոր բան, չէ։ Այս քամից հետո մենք հասկանում ենք, սա մի կատարյալ գործանող ուխտ է, սա կատարյալ օրհնություն ու բարիք բերող ուխտ է։ Նրա միջնորդն ու հեղինակը, զոհը, ամեն ինչը կատարյալ է, խորանը ուխտի կատարյալ է, անձեռագոց Աստծո կողմից երկնքում պատրաստված, առավելը չի կարող լինել։ Ինչու եմ սա ասում, որովհետև մեկ էլ օրինակ բան կան, կարծում ես հոգևոր գրականություն, ինչ-որ հեղինակ, կարծես թե հոգևոր մարդ, բայց իր ասածները շատ սխալ, մեկ էլ ասում է, խոսում է հին ուխտի մասին, նոր ուխտի մասին եւ մեկ էլ խոսում է այս օրերի մասին, մի հատ կարծես թե մեկ այլ ուխտի մասին։ Մովսեսը հին ուխտում, Հիսուսը նոր ուխտում, հիմա էլ մեկ էլ ասում են Սուրբ Հոգին, բայց սուտ են խոսում, իբր թե Աստծուն մեծարում են, բայց սուտ են խոսում։ Աղոթ կանենք մեր Տիրոջը։ Իհարկե ովքեր որ այս ուխտի մեջ են, արդեն, ասենց ասած, ընդունած, թող Տերը պահի ձեզ ամեն մեկիդ հավատարիմ լինեք, Քրիստոսին հավատալու մեջ մնաք, հնազանդվելու մեջ մնաք։ Ինչու եմ սա ասում, որտեղ Սուրբ Գիրքը մեզ զգուշացնում է, վերջի ժամանակներում բազուկներ են վեր կենալու ների կողմից, մտնելու են Տիրոջ տուն, Տիրոջ ժողովրդի մեջ եւ շատ, ասենց ասած, այդ մշտնջենական զոհը Քրիստոս ուխտի այդ կարևոր ոնց որ ասած առանցք եղածը վերցնելու են, շատերին ուխտազանց են անելու։ Այսինքն մարդիկ, որ Քրիստոսի այդ ուխտի մեջ են, զանց են ելնելու այդ ուխտը, դուրս են գալու։ Տերը ամուր պահի մեզ, հավատարիմ պահի մեզ, եւ մենք էլ որոշենք, որ մեր ուխտը, մեր ընտրությունը լինի հավիտենական, անկախ ամեն ինչից, անկախ իրավիճակից, անկախ ժամանակներից։ Իսկ ովքեր որ չեն մտել, թող խնդրեն Տիրոջը, Տեր, ես փափագում եմ, կամենում եմ, որպեսզի, այո, այս ուխտի մասնակիցը լինեմ, այս պայմանի մասնակիցը լինեմ։ Օգնիր ինձ զորացրու, հավատամ, ընդունեմ, հոժարվեմ եւ մասնակից լինեմ սրա։